Հանրային հեռուստատեսության PEN Armenia-ի դիտողներին սպասվում է Virgin Zenji սերիալի 237-րդ սերիան, որը կցուցադրվի 5 դեկտեմբերի 2025-ին։ Այս էպիզոդում երիտասարդը, սիրով մոռացության մատնված, համարձակ քայլ է անում, ամուսնության մատանու շնորհում ու խոստովանություն ամբողջ դպրոցի առջ։ Այս հուզիչ ռոմանտիկ պահը ցույց է տալիս, որ իրական զգացմունքները կարող են ոգեշնչել ամենահամարձակ գործերին։ Սակայն կյանքի նման քայլերը հաճախ անսպասելի հետանքներ ունեն։ Հոր կողմից, ով իր ծրագրերն ունի դստեր ապագայի համար, խառնվում է նրանց հարաբերություններին։ Նա ընտրում է մեկ այլ անձ, ում տեսնում է որպես փեսա, որոշում է վերահսկել իրավիճակը, արգելելով դստերը շփվել սիրելիի հետ, աղջիկը հայտնվում է սիրելիի հանդեպ զգացմունքների ընտանիքի ճնշման մեջ։ Virgin Zenji սերիալը կրկին հաստատում է իր սիրված լինելը։ Այստեղ հիանալի համադրված են ռոմանտիկան, դրաման հուզական խորությունը, յուրաքանչյուր կերպար ներկայացված է մանրամասն ուշադրությամբ, որը չի թողնում անտարբեր, հատուկ հուզիչ են այն տեսարանները, որտեղ երիտասարդները պայքարում են իրենց սիրո համար, հանդիպելով դժվարությունների, որոնք ստուգում են նրանց անկեղծությունն ու նվիրվածությունը։ Այս էպիզոդը իրական հուզական բացահայտում կդառնա նրանց համար, ովքեր գնահատում են ուժեղ զգացմունքների դժվար ընտրությունների պատմությունները։